Այս տարվանից դիմորդներն այսպես մետաղորսիչ սարքի միջոցով են մտնում միասնական քննության, որ հեռախոս ու ականջակալ չունենան, թեստն ինքնուրույն գրեն, առանց հուշումների ու արտագրելու գայթակղության։ Գնահատման և թեստավորման կենտրոնը սարքերը ձեռք բերելու անհրաժեշտություն զգացել է հատկապես ձմռանն անցկացվող քննությունների ժամանակ, երբ հաստ հագուստի մեջ հեռախոս թաքցնելը մի բարդ բան չէ։ Նախարարն ասում է, երեխաները հնարամիտ են, լրացուցիչ միջոցների կարիք կա։ Ես էլ պիտի խորհուրդ տամ մեր դիմորդներին, ընդհանուր առմամբ միշտ ամենահուսալի ճանապարհն է, երբ որ դու ապավինում ես քո գիտելիքներին, քո մտքին։ Ու հատկապես ըստ նախարարի տեխնոլոգիական միջոցներ բերելու կարիքը չկա, քանի որ հենց քննությունների ժամանակ լարվածությունն ու սթրեսը հաշվի առնելով էլ դիմորդներին արդեն տարեկան երկու հնարավորություն է տրվում բուհի ընդունելության քննություն հանձնելու համար՝ հունվարին և հունիսին։ Երևանի պետական բժշկական համալսարանի դիմորդ ապագա ստոմատոլոգ Նարեկն ասում է, հունվարին իր ուզած գնահատականը չի ստացել, հիմա եկել է, որ ավելի բարձր միավոր ստանա։ Իսկ քննությունը պարապել եք։ Հա։ Ինչքան ժամանակ։ Ամոնը կես տարի։ Ավասները չէր ստացվում, դպոցի գիտել։ Չէ, դպոցի գիտել, հարով դժվար։ Բայց դրական փոփոխություն տեսնում եք, ասենք, որ այս տարի չստացվեց, եթե մյուս տարի ավարտեիք կամ այն մյուս տարի դուք ստացվեր։ Դե միան նշանակ։ Ավագ դպրոցնի մասնավորելու վերաբերյալ նախարարն ընդգծում է, որ նոր չափորոշիչներն այս տարվանից կներդրվեն նաև 10-րդ դասարանում ու հնարավոր կլինի տեսնել այդ մակարդակում պլանավորված մեծ փոփոխությունները, եւ ընդամենը կարճ ժամանակում թե սովորողները եւ թե ծնողները կհամոզվեն, որ դպրոցը տալիս է այն գիտելիքը, որի կարիքն ունեն։ Մասնավորապես գիտեք, մենք գնում ենք կրեդիտային համակարգի, ինչը նշանակում է, որ երեխաները դպրոցում հավաքում են կրեդիտներ, որոնք արդեն նրանց բուհում սովորելու համար շատ կարևոր նշանակություն են ունենում, եւ այդ կրթության իմաստավորվածության հարցը հանում են։ Երկրորդը, գիտեք, որ մենք հոսքային ուսուցումից հրաժարվում ենք, գնում ենք անհատականացված ուսուցման, ինչը նշանակում է, որ յուրաքանչյուր սովորողի մասնագիտական կողմնորոշմանը համապատասխանող առարկայացանք ենք առաջարկելու։ Քննական առաջին օրը դիմորդները քննություն են հանձնում քիմիայից ու ռուսերենից։ Վերջին քննությունը հունիսի 28-ին է, հայոց պատմություն և ֆիզիկա առարկաներից։ Հիմա հանձնում ենք քիմիա, Էրեբունի եմ դիմել, Էրեբունի բժշկական համալսարան, ընդհանուր բժշկություն։ Քիմիայի համար հայտագրվել է մոտ 1180 դիմորդ, ռուսերենի համար 260։ Քննությունների արդյունքները հրապարակվելու են 5-րդ օրը, նույն կենտրոնում, որտեղ դիմորդը քննություն է հանձնել։ Դիմորդները գնահատականները կստանան նաև էլեկտրոնային փոստով։ Բողոքարկել կարելի է 6-րդ օրը, դարձյալ նույն քննական կենտրոնում, որտեղ հանձնել են քննությունը, իսկ բողոքարկման արդյունքները հայտնի կլինեն արդեն բոլոր քննությունների ավարտից հետո։ Աննա Զախարյան, Էդվարդ Մինասյան, Լուրեր։